Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ է Գոռ Դրագոն Սթարս, այսօր նորից մենք խաղում ենք Բլոդ։ Այստեղ մտնենք։ Ահա։ Տեսնենք ինչ խաղեր ա մեզ սպասում, ժողովուրդ։ Իսկ մինչև վիդեոն նայելը անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտներում ակտիվ եղեք, որ գոնե հասնենք 1000 բաժանորդի, ժողովուրդ ջան։ Իմ նպատակը հիմա էդ ա, որ հասնեմ 1000 բաժանորդի։ Ահա։ Հա, էս օրինում հլը թող իրանց քյափեինը մնա։ Մենք հլը որ բան չենք խոսա։ Ահա, 10-դ։ Դե հանի։ Խաչը։ 4 հատ քյափ ելավ։ Ինքը ղոզ չի անում։ Թե չունի։ Այս էլ խաղամ։ Նոր տես էլի։ Եկեք սենց անենք։ Թող չախի։ 10-նոցս գոնե ինչ-որ ձև կփորձեմ փրկեմ։ Ա, չէ։ Մեկ հատ անելու էր։ Ահա։ Դե բան չեմ խոսա հլը որ։ Սպասեմ ընկերոջս։ Տենամ ինչ ա խոսալու։ Ղառը։ Չունենք, ախպեր։ Ղառը չունենք։ Բոյ։ Այդ բոյդ, բոյը տաս։ Բայց ես հա, ղառ էր ինքը խոսացել։ Հա, всё, ղառը կխաղանք։ Լավ ա։ Ղառ էր խոսացել, ղառ էլ խաղում ենք։ Ահա, 10-նոցը մոտը չի։ Վայ, էդի բոյ էր։ Արա, ճիշտ ա, բոյ էր, մոռաց, չէի նայում խաղին։ Ուշադիր, պահի տակ շշկռվեցի, ասեց, ես ինչ եղավ։ Հա։ Բայց լավ ա, էլի հանեցինք։ Ընտիր ա։ Սաքի հետ ենք խաղում։ Ժողովուրդ, ինձ, ես տենում եմ, որ իմ շորցերի տակ, որտեղ որ ես շախմատ եմ տեղադրում, գրում եք, որ ուզում եք իմ հետ խաղաք։ Գիտեք ինչ եք անում։ Իմ անունը այնտեղ գրած ա, երևում ա, չեմ փակել, էլի։ Մտնում եք, ինձ դրուզիա եք տալիս ու խաղում ենք իրար հետ, ժողովուրդ։ Ընդ իմ անունը երևում ա։ Դուք կարաք ինձ դրուզիա տաք, իրար հետ խաղանք։ Ինստագրամով իմ հետ կապնվեք, մենք իրար հետ կարանք խաղանք տենց։ Մի հատ էլ։ Ա, չկար։ Ա։ Ղառերը հանեց ընկերս։ Չախում է սրան, ապրես դու։ Ինքը չհավատ, ես իրան հելա, բայց չէ դուզը։ Համ վալետ հելա, համ դուզ հելա։ Խաչը։ Ինչի եմ երկու հատ հելնում, որովհետև ժողովուրդ, վալետը երկու հատ են հելնում։ Էսի զուտ ասում եմ, բայց գիտեք, մի հատ սենց խնդիր կա, որովհետև մարդիկ, օրինակ, կան, որ էս, օրինակ, վալետ ունեն, իրանք էլի մի հատ են հելնում, իրանք գիտեն ճիշտ է դա, որ մի հատ հելնես, ես հիմա դրա վրա եկա դժվարանում եմ խաղամ, որովհետև իրոքից էլի մարդիկ չեն պատկերացնում, որ ոչ թե չեն պատկերացնում, այլ խաղը տարբեր մարդիկ տարբեր ձև են խաղում, էլի։ Այդ դժվարությունը ունի, էլի, այս տեսակ Blood-ը, որ սկզբից չես կարողանում պայմանավորվես, հասկանաս ինքը ոնց է խաղում ընդհանրապես։ Օրինակ, ստե լավ կներ, որ հենց այդ ձայնային, չգիտեմ, ինչ որ տենց ինչ որ բան դնեին, որ մինչև խաղը սկսելը մարդը կարողանար մյուսի հետ խոսալ, օրինակ։ Լավ չէ, չեմ ուզում շատ հելնեմ, մարդ է, չգիտեմ ինքը ինչ ունի, էլի։ Անիմաստ 50-ը չկորի գնա, էլի։ 80 պետք է հանենք։ Տեսեք, տզերը իրանց մոտ է։ Ահա։ Էսի սենց։ Էդի սիրտ։ Հա, ստե մի հատ ղոզ դուրս էր մնացել։ Հասցրեց։ Ու շատ ճիշտ է խոսացի, է։ Լավ ա, որ շատ չբարձրացա, էլի, այդ առումով։ Թե չէ վատ կլիներ։ Արա 4 թուղթ 8 արա։ Արա ինչ 8։ Արա մի հատ բարձր էներ, 9 էլի գոնե։ Ահա, հիմա բոյեին ես խոսում։ Հանեք։ Թե կարաք, չնայած բոյեին ինչա որ չհանեն։ Էդ արդեն վատ ա, որ սենց ա խաղում ինքը։ Եթե 10-ը իրա մոտ չի, էլի, իհարկե։ Չհասկաց։ Հա, սենց։ Էդի։ Ինձ էր փորձում խաբեր, հա։ Որ յանիմ տես 10 ընկերոջդ մոտ ա, գցի, էլի։ Լավն էր։ Մեծ բան գցի, էլի, յանիմ։ Չունես։ Ա, պետք է տանեմ մեկը, ժողովուրդ։ Հա, սենց ավելի ճիշտ էր։ Չէի ուզում բլեֆ անեի։ Լավ ա, որ չարեցի, լուրջ մտածում էի, պահի տակ բլեֆ անեմ, լավ ա չարեցի։ Ոնի ինչ ընտիր ա, ջան, որ տզեց, էլի, որ օրը մեկ-մեկ կա է, որ տենց բան ուզում եմ անեմ, բայց մեկ-մեկ չեմ մտածում, էլի, մինչև վերջ կա, պահի տակ ընկնում է այդ ռիսկային բանը ուզում եմ անեմ, բայց լավ, այս անգամ չարեցի։ Արա մի հատ երկու տուզ կա դուրսը, երկու հատ տուզ ես հենում, երկու հատ տուզ ա հենում, ես ոնց կապուտ չասեմ, ասենք։ Որ այ սենց լուրջ եմ ասում, այ սենց ընկեր ունենամ, միշտ կկրեմ։ Միշտ, այն որ ես միշտ կկրեմ, այս թերզը հաշվի չեմ առնում, որովհետև արդեն 100 ենք հասել, 136 ենք հասել։ Նայեք ինչ եմ անում։ Արդեն սա ղոզերը մաքրվեց։ Ահա, всё, ախպեր, էդ էլ ինձ պետք էր, ապրես։ Ահա, սենց կխաղամ։ Թող ընկերես իրա տուզը խաղա։ Ախպեր, ես դե քեզ արդեն կօգնեմ։ Այ սենց լավ խաղցող ընկեր ունենամ, ախպեր կկրեմ, որտեվ ինքը շատ ճիշտ ա խոսում, էլի, ասենք, շատ ճիշտ ա խոսում։ Ինձ հասկանում ա, էլի, ինքը, երկուսով որ խաղում ենք, իրոքից դուրս եկավ էստեղ են, որ սենց լավ խաղում ա։ Ստե չկա իրան ինչ-որ պլյուս մլյուս դնել։ Այ էդ էլ որ լինի, էլի, որ կարողանան մարդիկ դիմացինի բանը ոչ թե միայն բողոքեն, այլ նաև գնահատական տան, էլի, խաղը։ Դրուկ չեմ կարա իրան տամ։ Չկա այդ բանը դրուկ տալու։ Մեն որ սենց հավեսով խաղացող ա, էլի։ Ժողովուրդ ջան, շարունակում ենք։ Այստեղ արդեն մի քիչ ավելի բան կանեմ, այդտեղ մի քիչ ձայնը բարձրացնեմ։ 14 եք ասում։ Խաղը մի պահ ընդհատվեց, ժողովուրդ ջան, որտեւ հաճախորդներ մտան։ Ես հիմա աշխատանքի վայրում եմ, էլի։ Ազատ ժամանակից զբաղվում եմ։ 18 եք ասում։ Որովհետև իմ ղոզը պիտի անցնի, քոնը չի անցնելու։ 50։ Ընկերս ուներ։ Ինոցը իրա մոտ էր։ 3, 4, 5, 6, 7։ Դե եթե չխաղաց ինքը էդի, ժողովուրդ։ Եթե ղոզ չխաղաց ինքը, ուրեմն իրա մոտ է։ Ա, իրա մոտ է, точно գիտի։ Որովհետև ինքը այդքան է սկսնակ խաղացող չէր, էլի։ Չեմ հիշում, ժողովուրդ։ Վայ, քու արա, ես ինչ սխալ արեցի, մոռացել էի լրիվ։ Լրիվ մտքիցս թռավ, արա խի տենց բան արիմ։ Խի արիմ, արա։ Արա, հաղթեցինք, բայց այն որ այդ պահին խաչը չէի ֆիքսե, որ բոյա։ Դա ոչինչ։ Կարևորը չպարտվեցինք, որտեվ այդ սխալը ես, օր ես ինչ ա տալի։ Բայց մի տեսակ սենց բաները ինձ չի դզում, որտեվ խաղը ավելի հեշտ է, էլի, սենց խաղալը։ Էսի տենց ինչ որ բան չի։ Մի հատ տուզ ա ընկերս ինձ հելնում։ Սուր։ Թերս։ 100։ Վայ։ Ժողովուրդ ջան, անպայման լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, ժողովուրդ։ Ուզում եմ սենց անեմ, որ հետո սենց անեմ, հելավ խաղից, որ հետո սենց անեմ։ Դամա կարոր տուզ էր իրա թերզը, խաչից էր, ոնց որ։ Այ։ Ահա, ժողովուրդ ջան։ Էս է ձեզ հետաքրքիր խաղեր, անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, որ ձեր ակտիվությունով, ժողովուրդ, ավելի շուշուտ ա վիդեոները դուրս գալու։ Ինչքան դուք ակտիվ եղաք, ես ավելի արագ վիդեոներ կգցեմ, էլի, ավելի որակով վիդեոներ կգցեմ։ Այսօր այսքանը, ցտեսություն։